Ես էստեղ տեսնում եմ մարդկանց, որոնք լիարժեք հուսալի են, և ուրախ եմ, որ կա այս միավորը, ես առանցին անհատների լսել եմ միշտ, հետևել եմ միշտ, ասեմ իմ մասին ստեղծագործող եմ արդեն Քոչարյանի ռեժիմի հետևանքով 15 տարի է գտնվում եմ Ամերիկայում, երկու անգամ եմ եկել երկու շաբաթով, գրքեր եմ տպագրել գնացել, այս վերջին երկու տարին, 18-ին և 17 թվականին, ինչ եմ վտարանդության նավը ընկել, պարոն Վարդանյանի հայտնի պայքարին մասնակցելու և հանրահավաքին մասնակցելու պատճառով 30-ին հոկտեմբերի 20 տարի առաջ ուղիղ, նա ձերբակալվեց, մասնակիցները հետապնդումների ընթարկվեցին, ոմանք հետ քաշվեցին, ոմանք ոչ, ես շարունակեցին պայքարը, ինչպես ասում են մենակ, և ենթարկվեցի հետագա հալածանքների, այսքանով իմ մասին չեմ ուզում շարունակել. Ինչ եմ այստեղ, ես եկել եմ մի շաբաթ է համարյա 10 օր է այստեղ եմ, ուղղակի դեպքից հետո, որը կատարվեց այդ աներևակայելի, բառացիորեն աներևակայելի, ոչ ոք չէր սպասում, այսպիսի իրավիճակի, ուղղակի մի շաբաթ գլուխս բարձից չբարձրացնելու հետևանքով չէի կարող, ուղղակի չէի պատկերացնում, դա որոշեցի, որ պիտի գամ, այլևս չգալ, չեմ կարող. Ինչ կատարվեց, բոլորիս համար հայտնի է, ես չեմ կարող ուղղակի տեղավորել իմ ուղեղում, որ Սաֆարովը մի գիշերում քնած վիճակում սպանեց հային, այս տղան, այս, չգիտեմ, այս ավելորդը, նա ավելորդ է հիմա, նրա անունը պետք է դնել ավելորդ Հայաստանի համար, մեկ գիշերում բոլորիս համար քնեցինք, արտնացանք, տեսանք, որ մեր հայրենիքի մի հատվածը չկա, ուղակի չկա, ուղակի հանձնված է, և դրանից հետո մենք ենք բեղավոր, թե ոչ, որ նա շարունակում է դեռ այնտեղ մնալ, իհարկե մենք ենք մեղավոր, նաև մենք ենք մեղավոր, նաև ես եմ մեղավոր, որ չկարողացանք ժամանակին փակել այդ ճանապարհը, և Սերժ Սարգսյանից հետո եկավ այս բախտախնդիրը, այսինքն նա բերեց սրան, դա դուք բոլորը ինձանից լավ գիտեք, հիմա ինչ է, ինչպես եմ ես պատկերացնում իրավիճակից դուրս գալը, իհարկե պետք է դուրս գալ, ինձ համար տարօրինակ էր նաև, որ Հայաստանի սահմանների արդեն մեղրիի խնդիրն է դրված, և ստորագրվել է ինչ-որ բաներ, ես շատ բաների տեղյակ չեմ, բառացիորեն տեղյակ չեմ, հասկանալի է, ես ուղղակի, ինչպես ասեմ, ես մտածում եմ, որ պետք է այսօր մտածենք նախ Հայաստանի հետ կապված այդ, ինձ համար դժվար է քաղաքական այսպիսի գործիչների ներկայությամբ խոսել, ես քաղաքական գործիչ չեմ, այդ ճանապարհը փակել, մեղրին պետք է փակել, ես հիշում եմ, որ 2001 թվականին, ուզում եմ ասել այս դեպքը, Հրանտ Մաթևոսյանը հեռանում էր գրողների միությունից և պետք էր նոր ընտրություն կազմակերպել, ես երրորդ օրը ներկա եղա այնտեղ, վերջին, խնդրում ենք ամփոփել, ամփոփում եմ, վերջին բոլորը խոսում են, ես ուզում եմ մեղրիի մասին մի հատված ասել, այդ տարիներին գիտեք բոլորդ, որ օդում կախված էր մեղրին տալիս են թուրքերին այս խոսքներ, և դա Ռոբերտ Քոչարյանի օրոք էր, ամեն ինչից խոսում էին բացի դրանից, ամենավերջում ձայն խնդրեցի և ասացի, որ գրողների միության անունից ներկայացնենք, որ մեղրին չի կարող, ոչ Հայաստանի տարածքները ան ձեռնմխելի են, և մեղրի հարցը դուրս է գալիս այդ խնդրից, միաձայն որոշում կայացվեց, ճանապարհս դրսում ես տանում էի որոշումը, ինձանից հետո վերկացավ Զորի Բալայանը, անմիջապես փակվել էր արդեն, փակվում էր համաժողովը, և նա այսպիսի բան ասաց, նրանք ովքեր մտածում են, որ Արցախի տարածքներից թեկուզ մի փոքրիկ հատված կարող է տրվել թուրքերին, և տվյալ գործող նախագահը, որը
Robert Kocharyan-ner եւ մյուս Արցախցի ղեկավարները չեն գնա դրան, իսկ եթե նման բան կատարվի, ես երթվում եմ, որ կգնամ իմ հոր ու մոր գերեզմանին ներողություն կխնդրեմ եւ ինքնասպան կլինեմ։ Եվ այս վերջերս միշտ հիշեցի դա, հիմա վերջացնում եմ, եւ ինձ համար հետաքրքիր է եւ կուզեի այս հավաքի ներկաների ներկայությամբ լսելի դարձնել, արդյոք այդ ամենը չկատարվեց նրա համար, որ Զորի Բալայանը եւ Բալայանները անընդհատ ռուսաց թագավորին նամակներ էին ուղարկում, արդյոք այսօրվա Արցախի հանձնումը չի գալիս դեռևս տասնամյակներ առաջ այդ նամակների շարունակությունից? Սա է խնդիրը։ Ես ուրախ եմ ներկա լինել այս հավաքին, ես ուրախ եմ տեսնել մարդկանց, որոնց միայն եթերում եմ տեսնում, շփվել ձեզ հետ, ինձ համար սա իսկապես շատ հարգալից եւ գնահատելի օր է։ Կաշխատեմ իմ հնարավորության սահմանում այստեղից, թե դրսից, ես երկար ժամանակ այստեղ եմ լինելու, մասնակցելու մեր հասարակության, մեր ժողովրդի եւ ներկա վիճակի օգտակար լինելու գործին, որքան կարողանամ, որքան իմ խոսքն ու հնարավորությունը ներեն, շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։